Պարոն Չախալյան, դուք նախապես հայտարել էիք, որ այսօր ազգային ժողովի դիմացակցիա իրականացնելու կրկին պահանջով ռուս-հայերենական զորավարժություններ սկսելու, դիմել էիք 3 խմբակցություններին, ինչ արձագանքներ կան այս պահին եւ ինչ եք ակնկալում։ Ճիշտ ասած, դերևս այս պահին որևիցե մի արձագանք չկա։ Եվ եթե դա հնարավոր է բացատրել իշխող ուժի պատգամավորների կողմից այս վերաբերմունքը, ապա անդիմության անդիմադիր, այսպես գոնե իրենք իրենց անդիմադիր հայտարարած խմբակցությունների կողմից նման պահվածքը մեզ համար անհասկանալի է։ Տեսեք, հիմա անձրևը, մենք անձրևին կանգնած ենք, առավել ևս, որ կրկնում եմ, հարցը կախված է Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հետ, հարցը կապված է Ջերմուկ քաղաքի պահելու հետ, եւ այս վերաբերմունքը ընդդիմադիր պատգամավորների կողմից մեզ համար շատ անհասկանալի է։ Եվ այսպես ասեմ ձեզ, մենք մինչև հիմա որ ընդդիմությանը չենք քննադատում եւ իրենց մենք շատ բան ենք տեսնում, շատ բան ենք հասկանում, բայց որպեսզի այս համերաշխությունը գոնե չկորցնենք, մենք հնարավորինս փորձել ենք ընդդիմության հանդեպ մեր քննադատականներում մեղ լինենք, բայց սա այն պահն է, ես ուզում եմ որ ընդդիմադիր պատգամավորները հասկանան, որ սա այն պահն է, երբ սեղանին է դրված Հայաստանի Հանրապետության տարածքային ամբողջականության հարցը, Ջերմուկ քաղաքի լինելության հարցը, սա այն պահն է, որ ոչ մեկ չի ներվելու։ Այս պահին անգործությունը, այս պահին, այս վաճառական ճակատագրական պահի ժամի անգործությունը կապ չունի ինչով կմեկնաբանեն, կապ չունի։ Առավել ևս, որ ոչ մի մեկնաբանությունը չեն կարա։ Մաքսիմում կարող են ասել, որ լավ կլիներ մեզ շուտ տեղյակ պահեին եւ այլն, բայց մենք գիտենք, որ այս նամակը մենք բաց նամակով դիմել ենք սեպտեմբերի 8-ին։ Եվ ինչի մասին է խոսքը, ինչի մասին տեղյակ պահեին։ Ինչի մասին է խոսքը, հիմա ես ձեզ ասեմ։ Մեր պահանջը, ուրեմն մենք սեպտեմբերի 7-ին կառավարության նիստի օրը դիմել ենք Հայաստանի Հանրապետության կառավարությանը եւ պահանջել ենք օր առաջ հրատապ Ջերմուկ քաղաքի մոտակայքում հայ-ռուս-իրանական համատեղ զորավարություններ իրականացնել։ Կառավարությունը մեզ պատասխանել է, իր պատասխանով, որ զորավարություններ իրականացնելու առաքելությունը ֆունկցիան վերապահված է Պաշտպանության նախարարությանը եւ մեր նախագահը ուղղել է Պաշտպանության նախարարությանը։ Հիմա պահանջում եմ, քանի որ մեր ժամանակը սուղ է եւ ինչպես ես արդեն սեպտեմբերի 7-ին հայտարարեցի, այս ոպեզ կապված լուրերի Ադրբեջանը պատրաստում է հարցակվել սեպտեմբերի 24-ի լուսադեմին եւ մենք ժամանակ չունենք այսպես կներեք արդարացանց համար տունդուլիկ խաղալու, մենք նաեւ պահանջով դիմեցինք ազգային ժողովի նախագահային, պաշտպանության եւ անվտանգության հարցերով հանձնաժողովի ժողովի եւ խմբակցություններին, ակնկալելով, որ այս հարցը իրենք կվերցնեն օրակարգ եւ իրենք նույնպես անդրադարձ կանեն այս հարցին նստաշրջանի հրավիրեն։ Անկեղծ ասած, մասնավորապես ընդդիմադիր խմբակցություններից մեր ակնկալիքը մեծ է, որովհետեւ որ մենք կարծում ենք, որ առնվազն ընդդիմադիր ուժերը, Հայաստանի տարածքային ամբողջականության վերաբերյալ նույն դիրքորոշումն ու կեսվածքն ունեն, ինչ ունի Հայաստանի Հանրապետության բանակցությունը։ Բայց այսօր այս պասիվությունը մեզ համար առնվազն անպատվերն է։ Պարոն Չախալյան, կուլիսներում նաև հարց են հնչեցնում, իսկ Իրանը և Ռուսաստանը պատրաստ է այդ զորավարժություններին, որ մենք էլ առաջարկենք։ Գիտեք ինչ, այսպես ասեմ ես ձեզ, ես այդ հիազորությունները չունեմ, ես չեմ կարող ասել իրենք պատրաստ են, դե չէ։ Դա կարող են ասել Ռուսաստանի պատկան մարմինները, Ռուսաստանի դաշտան և Իրանի Իսլամական Հանրապետության պատկան մարմինները, բայց մեր ակցիայից հետո եղած հայտարարությունները շարժը վերլուծելով, մենք մոտ վստահություն կա, որ իրենք պատրաստ են։ Բայց մի բան էլ ասեմ ձեզ, իրենք այսօր Հայաստանի Հանրապետության իշխանություններն են և ընդդիմությունն են ներկայացնում, չէ՞, ազգային պարլամենտական երկրում։ Այմար ինչ այլ որ բխում է անում մեր Հայաստանի Հանրապետության շահից, թող իրենք անեն իրենց հասանելիքը։ Հիմա ոնց է, մենք մտածում, մենք եկել ենք կանգնել ենք, մենք անգամ չգիտենք, թե մեր ընդդիմությունը պատրաստ են մեզ լսելու, թե չէ։ Պաստորեն չպատրաստ չի մեզ լսելու։ Այս մենք, այո, տեղյակ են։ Այս մենք ստեղ հասնելով մենք չենք մտածել, թե իրենք կգան արդյոք մեզ լսելու, թե չեն գա։ Մենք մեր քայլն արել ենք,
հիմա նույնպես փող իրենք իրենց իսկ հասանելի կա անեն հետո կերևա ով ինչ իրա պատրաստ բայց իրենք այսօր այսօր ելեմ ասում ես ուզում եմ որ մեր ժողովուրդը հասկանա այսօր պահը օրհասականն է այսօր պահը օրհասականն է այսօր մենք աստված ոչ անի կարող ենք կորցնել ջերմուղը կարող ենք կորցնել սյունիքը կարող ենք կորցնել գեղարքունիքը կարող ենք կորցնել տավուշը կարող ենք կորցնել շիրակի մի մասը այսօր նստել եւ սпасել թե մեր դաշնակիցները կարող է չգան դա շատ սխալ է դա շատ սխալ է պատերազմը չի վերջացել թշնամին հոխորտում է ամեն օրը մենք տեսնում ենք 120 հազարից ավել զորք է կուտակել այսինքն որոշում տարածքի զորավարությունը իրականացնել այո այո նախաձեռն են դիմեն Իրանի եւ Ռուսաստանի դաշտության պատկան մարմինների եւ փորձեն զորավարություններ կազմակերպել կլինի չի լինի դա արդեն հաջորդ քայլն է Թող իրենք դիմեն, թող հետո չստացի, թող հետո ասեն, թե բայց Խաղալյան ջան, ինչ է իրեք, դները կարգավորության համար տարդոր ջարում ձուկ ոչին։ Թող հելու հիմա, բայց ես վստահ եմ, որ կանեն։ Թող իրենք դիմեն, թող իրենք նախաձեռնեն, հերիքը քնազմանա, ու հետո վերջում մեր դաշնակիցների վրա գցեն։